Բացեք ձեր գրքերը ինձ հետ միասին Հակոբոս առաքյալի գիրքը, The Book of James, Հակոբոս երկրորդ գլուխ, ինձ հետ միասին հետևեք 14 խոսքից, ինչ օգուտ է իմ եղբայրներ, եթե մեկը ասի, որ ես հավատք ունեմ և գործ չունենա. Կարող է այսպիսի հավատքը փրկել նրան. Եթե մի եղբայր և մի քույր մեր գտնվի և օրվա բարիքներից և կերակուրից կարոտ, և ձեզանից մեկը ասեն նրան, գնա խաղաղությունով, տաքացիր և կշտացիր, բայց չտա նրան այն ինչ կարիք, որ նա ունի իր մարմնի համար, ինչ օգուտ կարող է լինի դրանից, այսպես էլ հավատքը ինքը իրենով, եթե գործ չունի, մեռած է։ Բայց մեկը կասի, դու ունես հավատք և ես ունեմ գործ, ցույց տուր ինձ քո հավատքը առանց գործերի և ես ցույց կտամ քեզ իմ հավատքը գործերով։ Դուք հավատում եք, որ Աստված մեկ է, լավ եք անում, անգամ դևերն են հավատում և սարսափում են, բայց գիտես դու ով անմիտ մարդ, որ հավատքը առանց գործերի մեռած է։ Ինչ արեց մեր հայր Աբրահամը, երբ արեց հավատքի արդարության գործ, երբ ինքը մատուցեց Իսահակին զոհասեղանի վրա։ Դուք տեսնում եք, որ հավատքը գործերի հետ մեկտեղ է գործում և հավատքով այն դառնում է կատարյալ։ Եվ գրված կկատարվեց, որ ինչպես ասում է, Աբրահամը հավատաց Աստծուն և այն իրեն արդարություն համարվեց։ Եվ ինքը կոչվեց Աստծո բարեկամ։ Դուք տեսնում եք, որ մարդը արդարանում է գործերով և ոչ միայն հավատքով։ Նույնպես էլ Ռախաբ պոռնիկը չարդարացավ գործերով, երբ ինքը ընդունեց պատգամաբերներին և նրանց ուղարկեց այդ ճանապարով, որովհետև ինչպես որ մարմինը առանց հոգի մեռած է, այդպես էլ հավատքը առանց գործերի մեռած է։ Հայր, մենք խնդրում ենք ամեն մեկս մեզ համար, որ դու իմա մեզ 10 հավատքի հասկացողություն։ Տեր, մենք ամեն մեկս աղաչում ենք քեզանից ու խնդրում ենք մեր համար, որ դու Տեր մեր սրտի աչքերը լուսավորես, լուսավորիր քո ժողովրդի սրտի աչքերը, լուսավորիր մեր սրտի աչքերը, Տեր, որովհետև Ադամի հանցանքով բացվեց մեր մարմնի աչքերը և կուրացավ մեր սրտի աչքերը, բայց հիմա որպես վերածնված ժողովուրդ խնդրում են քեզանից, որ 10 մեզ իմաստության ու հայտնության հոգի և դրանով լուսավորես մեր սրտի աչքերը, Տեր, որ մենք այս պատգամը, Տեր իմ Աստված, ընդունենք, սովորենք և հասկանանք ու հավատանք քո Սուրբ Հոգու սովորեցրածներովը, որտեղ մարդու սովորեցրածներով չի, որ մենք պիտի հասկանանք։ Ճիշտ է, դու միշտ օգտագործել ես մարդը, բայց խոստացել ես, որ մեզ կսովորեցնես քո օծությունով։ Դրա համար խնդրում եմ, որ օծությունդ առաջ անցնի և ամեն մեկի սովորեցնի այսօրվա լսելիքի վրայով։ Ինչ որ պիտի լսենք, թող ընկնի մեր սրտերի մեջ և թող պտխաբերի մեր մտքերի մեջ, որ չլինի Տեր թշնամին գա և այդ սերմը ցանված սերմը տանի։ Մենք ընդունում ենք մեր վրա հեզության հոգի, որտև դու ասում ես քո խոսքում, հեզությամբ ընդունեք ձեր մեջ սերմանված խոսքը, որը կարող է ձեր անձերը փրկի։ Եվ հիմա այս բոլորը աղոթեցինք Հիսուսի անունով, և մեր վրայից ու մեր կյանքից մենք հեռացնում ենք արգելողին, մենք հեռացնում ենք նրան, ով գալիս է փչացնի սերմը մեր կյանքից, մենք հեռացնում ենք ամեն կարծրություն մեր միջից, ամեն քար թող փշրվի Տեր իմ քո խոսքի մուրճով, ամեն փուշ տատասկ թող վառվի Սուրբ Հոգուդ կրակով, թող խոսքը Տեր իմ Աստված բերի երկրի մեջ ցանվի և մեր մեջ պտուղտա մեկի փոխարեն 30, 60 և 100։ Եվ այս բոլորը աղոթեցինք մի անունով,
որը բարձր է ամեն անուններից եւ այդ անունով մատուցված ամեն աղոթք քո առաջ ընդունելի է քո Սուրբ Որդու Հիսուսի անունով ամեն Օրդնյալ լինի Աստված որ մեզ տվել է կյանքի մեջ ամենամեծ պարգևը հավատք հավատքը դա մեր տիրոջից տրված պարգևն է Այս հավատքը մենք չենք ժառանգել մեր հայրերից։ Մենք այն չենք ժառանգել մեր ավանդապահ եկեղեցուց։ Այն բացարձակ եւ կատարյալ պարգև է, որ Աստված տալիս է, ում որ ուզում է։ Եվ բազմամիլիարդ մարդկության մեջ Աստված կամեցավ այդ հավատքի պարգևը տա ինձ եւ քեզ։ Ինքը մեզ տվել է մանանեխի հատիկի չափ հավատք Ինքը տվել է մեզ մանանեխի հատիկի չափ հավատք Բայց կան որոշները որոնք այդ հավատքը պարուրել են թաշկինակի մեջ եւ թաքցրել են Բայց կան ոմանք որ այն հանձնել են հողին որովհետեւ մանանեխը սերմ է Սերմը չի աճում վազի մեջ Սերմը չի աճում եթե դու այն դնես ափսեի մեջ Սերմը աճում է միայն հողի մեջ։ Եվ այդ սերմը պիտի ընկնի հողի մեջ։ Եվ այդ սերմը հողի մեջ ընկնելու համար համապատասխան կերպով հող պետք է ստեղծվի։ Եթե կարծր է հողը, այդ սերմը չի գործի։ Եթե քարի վրա ընկնի, այն շուտ կաճի, ինչպես որ որոշների կյանքում շատ շուտ աճեց։ Շատ ուրախությունով արագ ընդունեցին հավատքը։ Բայց հետո կարճ ժամանակ հետո մի քիչ դժվարություն, խոսքի համար մի քիչ խնդիր, եւ նրանք անմիջապես փոխվեցին։ Եվ շատերն էլ ընդունեցին այդ հավատքի սերմը, բայց այս կյանքի ամբարտավանությունները, այս մարմնի ցանկությունները, այս աշխարհի զեղությունները, հարստության փափագները, Աստծո խոսքն ասում է, ելան եւ խեղտեցին սերմը, եւ այն եղավ անպտուղ։ Բայց երանելի են նրանք, ինչպես որ Աստված ասում էր Երեմիայի բերանով, փխրեցրու քո երկիրը, կոշտերը փշրիր եւ մի ցանիր կոշտ եւ քարքարոտ երկրի մեջ։ Մաքրիր երկիրդ եւ ցանիր պարարտ հողի մեջ, ինչպես որ Տերը ասեց։ Ինչ է նշանակում հավատք առանց գործերի եւ առաքյալը այն նմանեցնում է մարմնի, որի մեջ հոգի չկա։ Եթե կա հավատք, չկա գործ, դա նույնն է, որ մարմին է առանց հոգու։ Սիրներ, շատ-շատերը հավատքի գործը եւ օրենքի գործը շփոթում են։ Խնդրում եմ, մի շփոթեք։ Օրենքի գործ մարդիկ ասում են, մենք գործերով չենք փրկվում։ Իրոք գործերով չենք փրկվում, որ գործերով։ Այստեղ հարց կա, որ գործերով։ Եթե օրենքի գործերով, մենք օրենքի գործերով չենք փրկվում։ Բայց եթե ունենք հավատքը Հակոբոսի, բայց չկան գործեր, այդ հավատքն էլ մեռած հավատք է։ Անկամ ինքը դա նմանեցնում է դիվական հավատքի, որովհետև այն անկեղծ հավատք, այն ճշմարիտ հավատք, այն սուրբ հավատքը, որ Տերը պարգևել է մեզ, Ինքը անպայման պիտի ունենա ոչ թե օրենքի գործ, այլ հավատքի գործ։ Զանազանում եք ինչ եմ ասում։ Ինչ է նշանակում օրենքի գործ, պարզ ասեմ, ես պիտի անեմ դա։ Այսինքն, մի շնացիր, մի գողացիր, մի սպանիր, մի թալանիր, ուրիշինը մի ցանկացիր եւ նմանատիպ բաներ, որ գրված էր օրենքում, օրենքով ես պիտի անեմ դա։ Դա կոչվում է օրենքի գործ, որովհետև ես չեմ կարող դա անեմ։ Իմ մարմինը տկար է օրենքի պահանջը կատարելու համար։ Բայց հենց այդ պատճառով Աստված ուղարկեց իր որդին մեղանչական մարմնի նմանությամբ, եւ նա մտավ օրենքի տակ, որպեսզի օրենքի տակ եղողներից ինչ անի ազատի։ Եվ հիմա նա որ մեզ ազատել է, Մի կարևոր իրականություն է նա կատարել մեր մեջ։ Դուք հավատում եք, որ հավատքը եկել է, թե նոր պիտի գա։
Ես ասի դուք հավատում եք, որ հավատքը եկել է, թե նոր պիտի գա։ Ինչ եք սպասում։ Դուք սպասում եք հավատքի գալուն, թե հավատքը արդեն եկել է։ Գաղատացի 3:22-ից։ Բայց գրվածքը բոլորին պահեց մեղքի տակ, որպիսի հավատքից եղած խոստումը Հիսուս Քրիստոսով կարողանա տրվի բոլոր նրանց, ովքեր հավատում են։ Բայց գրվածքը բոլորին դրեց օրենք մեղքի տակ կապված, որպիսի Հիսուս Քրիստոսի հավատքով տրվի շնորհքը բոլոր նրանց, ովքեր հավատում են։ Հիմա լսեք, Խոս 23, բայց մինչև հավատքի գալը մենք կապված էինք օրենքի տակ։ Կապված էինք օրենքի տակ, կամ պահված էինք հավատքով, մինչև որ հավատքի գալը, մենք հոգեբարձուների իշխանության տակ էինք, պահված հավատքով, որը հետո պիտի գար, հետո պիտի գար։ Դրա համար օրենքը եղավ մեր դաստիրակը, որպիսի մեզ բերի դեպի Քրիստոսին, որպիսի մենք կարողանանք արդարանանք հավատքով, բայց քանի դեռ հավատքը չեր եկել, մենք պահված էինք, մենք պահված էինք օրենքի տակ, մենք պահված էինք հսկիչներով։ Բայց հիմա լսեք շարնակությունը, Խոս 26, բայց հիմա դուք բոլորդ Աստծո որդիներն եք Հիսուս Քրիստոսի վրա եղած հավատքով, որովհետև քանիներդ, որ մկրտվեցիք Քրիստոս Հիսուսում, Քրիստոսին հագել եք ձեր վրա։ Դրա համար այլևս ոչ հրեա, եւ ոչ հույն, եւ ոչ ծառակա, եւ ոչ էլ ազատ, եւ ոչ արուկա, եւ ոչ էլ էք, որովհետև դուք բոլորդ մեկ եք Քրիստոս Հիսուսում։ Եվ եթե դուք Քրիստոսին եք, այն ժամանակ դուք Աբրահամի սերունդից եք եւ Աստծո ժառանգներն եք խոստումով։ Ուրեմն, ինչ է այստեղ միտքը պարունակում իր մեջ։ Մինչև հավատքի գալը, հավատքը իմ վրա եկավ 1985 թվականին, երբ ես ամեն ինչից հուսահատված, ամեն ինչից հոգնած, ծայր աստիճան անհետաքրքրության մեջ էր իմ կյանքը, ես ունեի դրամ, ունեի ընտիր ընտանիք, ես ամեն բան ունեի, բայց ներսս կարծես մի դատարկ ամանի նման, երբ որ կողքից մի երկաթով հարված ես, այդպես ձայն էր հանում ներսս։ Բայց հանկարծ ու եկավ հավատքը, երբ ասում եմ հավատք, նշանակում է ինքը անձնավորություն է, որովհետև այստեղ ասում է, մենք պահված էինք հսկիչների ձեռքի տակ, մինչև հավատքի հայտնվելը։ Դուք հավատում եք, որ Աստված ձեզ ընտրել էր ձեր մոր որովայնից։ Սա կարևոր է, Պողոսն է դա գրում իր մասին, բայց Պողոսին չի միայն, որ Աստված իր մոր որովայնից ընտրել է, Աստված ինձ էլ ընտրել իմ մոր որովայնից, եւ ամեն հավատացողին Աստված ընտրել է իր մոր որովայնից։ Բայց այնուհանդերձ մենք ապրել ենք աշխարի մեջ եւ ապրել ենք աշխարի սկզբունքի համեմատ, ապրել ենք մինչեւ այն ժամանակ, երբ հավատքը գար, հավատքը չի գալի իմ վկայությունով, հավատքը չի գալի իմ խոսելով, թեպետ եւ սխալ չի մարդու տված վկայությունը, բայց լսեք, հավատքը գալիս է, այդ պարգևն է, այդ անձն է, նրա անունը Հիսուս է, որ իջնում է քո վրա, եւ այդ պահից, երբ հավատքը գալիս է, գիտեք ինչ է կատարվում, ես նշեցի աղոթքի մեջ, որ Ադամի մեղքի պատճառով մեր սրտի աչքերը կուրացավ, որտեղ Սատանան այսպես ասաց,
Կերածդ օրը աչքերդ կբացվի։ Այդ ինչ աչքեր էր, որ մինչև այդ փակ էր։ Այդ ինչ աչքեր էր, որ Աստված չէր ուզում, որ այդ աչքերը բացվի։ Այդ ինչ աչքեր էր, որ Աստուծ որպես ստեղծված, Աստված այդ աչքերը չէր տվել մարդուն։ Այդ ինչ աչքեր էին։ Այդ աչքերը մարմնի աչքերն էին։ Նրանք մերկ էին, բայց իրարից չէին ամաչում։ Որովհետև նրանց մարմնի աչքերը փակված էր, բայց մի կարևոր բան կար, սրտի աչքերն էր լուսավորված։ Նրանք Աստծուն չէին կարող վայելեն, եթե Աստված անգամ իջներ իր մեջ, կանգներ իրենց մեջ, եւ Աստծուն բացահայտ տեսնեին, ինչպես դա եղավ 2000 տարի առաջ, երբ Հիսուս եկավ այս աշխարհ։ Միևնույն է, կույր սրտով մարդիկ չկարողացան հավատան։ Գրված է, խոսքը դարձավ մարմին եւ բնակվեց մեր մեջ, բայց ինչու նրան մարդիկ չկարողացան հավատան, որովհետեւ այնինչ որ Ադամով փոխանցվել էր իրենց, ինչ է փոխանցվել Ադամով մեզ, ժառանգաբար, գեներով, ինչ է փոխանցվել Ադամով մեզ։ Ադամով մենք տեսնող ենք մարմնով եւ կույր ենք սրտով։ Ադամով մարդը տեսնող է մարմնով եւ կույր է սրտով։ Եվ երբ ինքը կույր է սրտով, Աստծո բաները ինքը չի հասկանա։ Երբ ինքը կույր է սրտով, մեռելն էլ հարություն առնի, նրա մոտ նշույլի փոփոխություն չի կհնա։ Դուք ասեք, որտեղից կասես այդ օրինակները։ Ղազարոսին Տերը հարություն տվեց, հա՞։ Երբ հրեաները լսեցին, որ 4 օրվա մեռելին Հիսուսը հարություն է տվել, հավատացին Հիսուսին, թե մտածեցին, սպանենք Հիսուսին էլ, Ղազարոսին էլ։ Նրանք ուզում էին հարության փաստը, Հիսուսի փառքի փաստը, Հիսուսի աստվածության փաստը, ուզում էին նրանք հողարկավորեն, ուզում էին նրանք ծածկեն հողի տակ, ուզում էին նրանք ոչնչացնեն, եւ դրա բոլոր պատճառը մի բան էր. նրանց սիրտը կույր էր։ Հեթանոսները, որոնք կան այս աշխարի մեջ, Աստված մեզ պատվիրում է, որ մենք նրանց նման չքայլենք։ Վկայում եմ ձեզ, որ այլևս այնպես չքայլեք, ինչպես ուրիշ հեթանոսները։ Տեսեք, ինչպես են քայլում այդ ուրիշ հեթանոսները։ Ես կարծում եմ Եփեսացի 4-րդ գլուխ 17 խոսքից։ Ինչպես են քայլում այդ հեթանոսները, ես արագ պիտի ասեմ։ Մտքի ունայնությամբ, իրենց հասկացողությունն է խավարած, օտարացած են Աստծո կյանքից, այն տգիտության պատճառով, որ կա նրանց մեջ, եւ այն կուրության պատճառով, որով կուրացած են նրանց սրտերը։ Տեսեք, ինչ է կատարվել հեթանոսների հետ։ Հեթանոսները մտքով, մտքները հեթանոսների ունայն է։ Իրենց սրտի սիրտը խավարած է, հասկացողությունը խավարած է, Աստծո կյանքից օտարացած են տգիտության պատճառով եւ իրենց սրտի կուրության պատճառով։ Ինչու եմ ես այս հատկությունները նշում, որ մենք գիտենանք մի բան, երբ հավատքը եկավ, մտքիս ունայնությունը բժշկեց։ Լսեք, եթե այստեղ նստած մարդը ընդունում է, որ ինքը ընդունել է հավատքը, բայց շարնակում է մտնալ մտքով ունայն, հասկացողությունով խավարած, Աստծո կյանքից օտարացած, իր ներմիջի եղած տգիտության պատճառով եւ իր սրտի կուրության պատճառով, ես կոչ ունեմ այդպիսի մեկին ասելու, վերանայիր, արդյոք դու ընդունել ես հավատքը։ Աբրահամը ապրում էր կռապաշտան մեջ։ Աբրահամի հայրը կռապաշտ էր։ Աբրահամը աչքերը բացել էր կռապաշտ տան մեջ։ Հեսու 24-ի մեջ Հեսուն հիշեցրեց, որ ձեր հայրերը գետից այն կողմ Աստուն չէին պաշտում, ձեր հայրերը գետից այն կողմ կուրքերին էին պաշտում, դրանց թվում նաև Աբրահամ ձեր հայրը։ Աստծո խոսքը մեզ էլ է ասում, որ մենք մի ժամանակ ծառայում էինք անձայն մունջ կուրքերին, այդպես չէր։ Որ մեկը դե Աստվածապաշտ ծնվել, ես չեմ ծնվել։ Ես հիշում եմ այն կռատները, որտեղ ինձ տանում էր իմ մայրը, որտեղ ինքն էլ էր դա սովորել։ Եվ մենք ծառայում էինք մունջ կուրքերին,
Ինչպես Աբրահամը ծառայում էր մունջ կուրքերին, բայց հանկարծ ու Աբրահամի մտքի մեջ, հիշեք, մտքի մեջ, մի ձայնը պետք է գա մտքի մեջ, որովհետև անձի դուրը միտքն է, եթե մտքովս չընդունեմ, կամքս գործի մեջ չեմ դնի. Աբրահամը ընդունեց մտքում այդ ձայնը, ինչ արա, դուրս արի հորը տանից, դուրս արի քո ազգականներից. Աստված մեզ էլ ասել է, նույն է ինչ որ ասել է Աբրահամին. Աստված ինչ որ ասեց Աբրահամին, դուրս արի, մեզ էլ ասել է, թե չէ, հիմա կարդամ, կարդում եմ երկրորդ Կորինթացից գլուխ 6, խոս 17-ից, դուրս եկեք նրանց միջից և զատվեք, ասում է Տերը, և մի դպչեք անմաքուր բաների, և ես ձեզ կընդունեմ, ես կլինեմ ձեզ համար հայր, և դուք կլինեք իմ տղաները և իմ աղջիկները, ասում է ամենակալ Տերը. Ինչ էր ասել Տեր Աստված Աբրահամին, դուրս արի, ես քեզ դարձնելու եմ մեծ ազգ, դուրս արի, ես քեզ դարձնելու եմ մի ժողովուրդ, դուրս արի, որովհետև քո երանքի մեջ ես ունեմ ազգեր, որոնց օրհնելու եմ, և մենք էլ Աբրահամի երանքի մեջ օրհնված ժողովուրդ ենք. Բայց հետա քրքիր է, Աբրահամը դուրս եկավ, թե չի եկավ, ինչպես դուրս եկավ, հետին մտքերով դուրս եկավ, Աբրահամ արդեն ծեր մարդ էր, ծնվել էր նրա տան մեջ Իսահակ, և նա իր եղազար ծառային կանչեց, ասեց, գնա Իսահակի համար իմ հորս տնից աղջիկ բեր, և եղազարն ասեց, եթե աղջիկը չուզի գա, ես տանեմ քո տղին հետ, ասեց, ձերքը դիր մեջքիս ու երթվի, որ իմ տղին չես տանի հետ, որովհետև ես դուրս չեմ եկել հետ գնալու համար, ես դուրս եմ եկել, որովհետև առաջի առջև դրված ասպարեզի նպատակն եմ տեսնում, տեսնում եմ Աստծո վերին կոչումը իմ կյանքի մեջ, և ես հետ դառնալու տեղ չունեմ. Ասեմ, ելացները թող չնեղվեն, չի ելացներն էր թող չնկճվեն, բայց մի բան, շատերը չեն ելել. Ես ժամանակի պատճառով չեմ կարդում, բայց տանը գնացեք ու կարդացեք Գործ կառաքելոց 7-րդ գլխում, երբ Ստեփանոսը ուղեց պատգամ Իսրայել ժողովրդին. Ինչ ասաց? Անապատում ձեր հայրերը իրենց սրտով մնացին Եգիպտոսում. Մարմնով դուրս եկան, սրտով մնացին Եգիպտոսում. Խնդրում եմ, ոչ մեկը մի մտածեք, որովհետև լինում է պահեր, որ մեկը բոլորի անունից խոսում է, երբեք բոլորի անունից չխոսեք, չխոսեք անգամ ձեր երեխաների անունից, որտև դուք ոչ մեկի համար չեք կարող ապահովագիր տակ, դու կարող ես խոսիր քո անունից, և ինչպես այն ժամանակ անապատի մեջ ֆիզիկապես քայլում է ժողովուրդը, բայց սրտերը հետևում է, այսինքն հավատքը հայտնվել է, բայց նրանք ինչ են արել, նրանք իրեն սիրտը չեն հնազանդեցրել հավատքին, լսեք, հավատքի ամենամեծ գործը սա է, որ նրա հայտնված ժամանակ սիրտըդ հայտնես հավատքին, հասկանալի եմ խոսում, երբ որ Պողոսը Աստուն հակառակ քայլում էր, և Աստծո որդին հայտնությունով երևաց նրան, ինչ ասեց Պողոսը, ինչ ես կամենում, որ ես անեմ Տեր, բարձրացրու ձեռքդ և Աստծո տան մեջ ասա, ինչ ես կամենում, որ ես անեմ Տեր, մի հատ ասա էլի, հիմա քեզ համար հետաքրքիր է նրա կամքը, թե դու արդեն քո ծրագրեր ունես, դու քո պլաններ ունես, սերներ, երբ հավատքը եկավ, մեր կյանքում պիտի շատ մեծ փոփոխություն կատարվի. Ցավալի է, որ շատերի կյանքում ոչ մի փոփոխություն չի կատարվում,
Եվ ցավալի է, որ որոշներն էլ անգամ այն իրենց քանդածն են ետ բերում, ինչպես ասում է Պողոսը Գաղատացիների մեջ. Եթե քանդածս բաները նորից ետ եմ շինում, մարդիկ եկան հավատքի, անկեղծությամբ թողեցին, շատ բաներ թողեցին, բայց հետո մի առժամանակ կարծես փոշմանեցին, ինչ որ թողել են, ու այն ինչ որ թողել էին նորից ետ են բերում իրենց կյանքի մեջ. Առաքյալների ժամանակ մարդիկ տներն էին ծախում, բայց մեր օրերում մարդիկ տների վրա տուն. Ես նորից եմ կրկնում, ես բիզնեսին, հարստ լինելուն, այդ բաներին դեմ չեմ, բայց եթե դրանք պիտի լինեն հոգևորի հաշվին, դրանք դիվական բաներ են. Եկեք անկեղծ լինենք. Եթե դու, օրինակ, հիմա այսպես ասեմ, առաջինը կարդանք մի կարևոր ճշմարտություն. Առաջի Կորինթացիս, եղբայրներ, քույրեր ջան, ես ինչպես միշտ ասել եմ, ես ձեզ բոլորից սիրում եմ, և ոչ մեկիդ վիրավորելու մտադրություն չունեմ, որովհետև ինձ արտոնված չի, ես որևէ մեկի վրա մատ թափահարեմ կամ որևէ մեկի վրա վերևից նայեմ, ես այդ արտոնությունը չունեմ, և ի առավել, որ այդպիսի արտոնություն, մարդիկ, որոնք համարում են, որ այդպիսի արտոնություն ունեն, իրենք մեղք են գործում Աստծո առաջ, բայց մենք կարող ենք, ինչպես որ Պողոսն էր ասում Կորինթացիներին, ես ձեզ շատ եմ սիրում, թեպետ և ձեզանից քիչ սիրվեմ, և այս խոսքերը, որ հիմա ձեր ականջները լսում են, ոչ թե կամահարական կամ ինչ-որ մարդկային դիտավորությունից նեղացնելու խոսքեր են, այլ ես ձեզ սիրում եմ, և Աստված իմ վկան է, որ ես ձեզ շատ եմ սիրում, և այդ սիրուց ելնելով այս հորդորանքի խոսքերն եմ ասում. Այսպես է գրում առաջի Կորինթացիների 6-րդ գլուխ, 9-րդ խոսքից առաքյալը. 1 Corinthians 6:9. Չգիտեք, որ անարդարները Աստծո թագավորությունը չեն ժառանգի. Մի խափվեք, ոչ պորնիկները, ոչ կրապաշները, ոչ շնացողները, ոչ արուագետները, որ նշանակում է հոմոսեքշուալ, ոչ իգացյալները, որ նշանակում է լեզբիան, ոչ գողերը, ոչ ագահները, ոչ հարբեցողները, ոչ չարագործները, ոչ զրկողները, չեն ժառանգելու Աստծո թագավորությունը. Հիմա լսեք շարնակությունը. Այև ձեզանից որոշները այսպիսին էիք. Մինչև հավատքի գալը, այստեղ նստած ամեն մարդ ինչ-որ ձևով կապված էր մեղքի մեջ. Այստեղ արդար չկա. Հիմա մեկը շատ ակտիվ էր մեղքի մեջ, մյուսը պասիվ էր մեղքի մեջ, դրանով բան չի փոխվում. Որովհետև երկուսն էլ ներման կարիք ունեն, մեկին 10,000 ներվեց, մեկին 500 ներվեց, չի նշանակում, որ 500 ներվողը պարծանք ունի տիրոջ առաջ. Եվ նույն է, մենք հասկանում ենք մի բան, շնորքով ենք մենք փրկված հավատքի միջոցով, և սա մեզանից չի. Եվ ձեզանից որոշները այսպիսին էիք, բայց սրբվեցաք, բայց արդարացաք, բայց մաքրվեցաք մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով և Աստծո հոգիովը։ Գիտեք սա ինչ գործ է? Հավատքի գործ։ Հիմա երբ մի միասեռական դառնում է հավատքի, նրան ասում են կամաց-կամաց։ Երբ դրագ ադիկտը դառնում է հավատքի, նրան ասում են կամաց-կամաց։ Որոշները չեն էլ ասում կամաց-կամաց։ Ես գիտեմ որոշներին, հենց մարիխուանան կծխեն, կդնեն ռանքերոլի երկերը և դրատակ պաշտամունք կանեն։ Երկու կիրակի առաջ այստեղից 87 տարեկան Աստծո մարգարեն ուղեց հետևյալ խոսքը, և ինձանից սկսած ամեն մեկը սպիտի առնենք այդ խոսքի իմաստը։ Մենք այստեղ նստած չենք անձնաշոյությամբ զբաղվելու,
Մենք այստեղ նստած չենք իրար անznաշոյական խոսքեր ասելու։ Մենք այստեղ նստած ենք իմանալու համոզված, որ եթե հիմա նա գա, ես կարողանալու եմ բարձացնեմ աչքերս եւ նայեմ նրա երեսին։ Ես տեսնելու եմ նրա երեսի շփիտը, թե արժանանալու եմ նրա երեսի բարկությանը, որտեղ մարդիկ կան, որ կարժանանան նրա երեսի բարկությանը։ Կգտնվեն մարդիկ, որոնց նա կասի, ես ձեզ երբեք չեմ ճանաչել, դուք գնացեք հեռու, որոնք հետ որ գործում էիք անօրենեցու։ Գիտեք ինչու շատերի մոտ փոփոխություն չի կատարվում, որտեղ այս առաջի ընթացքը, այս առաջի, գիտեք, եբրայցիների գրքում գրողը այն համարում է էլեմենտար։ Միասեռականությունից ազատվելը էլեմենտար բան է։ Դրագից ազատվելը էլեմենտար բան է։ Պորնկությունից ազատվելը էլեմենտար բան է։ Որովհետև ես չեմ ինձ ազատագրում, այլ Աստծո հոգին է ինձ ազատագրում։ Այստեղ մենք կարդացինք Հիսուս Քրիստոսի շնորհքով եւ Աստծո հոգիով, Աստծո հոգու միջոցով։ Իմ կյանքում կար ալկոհոլի կապված կապվածություն, եւ ես գիտեի ալկոհոլի կապվածությունից ազատագրվելը դա անհնարին մի բան է։ Ես սիրում եի իմ ընտանիքին, չէի ուզում կորցնեմ իմ ընտանիքին, բայց զգում էի ալկոհոլի չարաշահումը օրից օր ինձ տանում է այդ բանին։ Բայց մայրս էր ասում, տղաս ճիշտ չի կյանքդ, կինս էր հաճախ ասում, հարազատներս էին ասում, եղբայրս էր ասում, մարդիկ ինձ ասում էին, ճիշտ չի կյանքդ, պիտի փոխես կյանքդ, բայց լսեք, անհնարին էր իմ համար, որ ես փոխեմ իմ կյանքը, բայց 85 թվականին, երբ հավատքը եկավ, նա մի գիշերվա մեջ փոխեց այդ։ Մարդիկ այսօր ասում են, պետք է անպայման ռեհաբ կենտրոններ դնենք, դեմ չեմ ռեհաբ կենտրոններին, բայց ռեհաբ կենտրոնները չեն դնում, որ մարդը մարմնով ազատագրվի, ռեհաբ կենտրոնների նպատակը այս է, ճանաչիր հավատքին, որ եկել է քո վրա, ճանաչիր հավատքին։ Ես ռեհաբ կենտրոն չգնացի, մարդիկ գնում են ռեհաբ կենտրոն, 2 տարի մաքրվում են, հետո հետ են գալի, նույն կեղտի մեջ են։ Ինչն է պատճառը, ինչն է պատճառը, առաջի մեծ բանը, հավատքը մեզանից ուզում է հնազանդություն, հավատքը առանց հնազանդության նման է, հավատքը առանց գործերի նման է մարմինը առանց հոգու։ Սելներ, այս օրերի մեջ շատ է ֆիզիկական վախերը, ֆիզիկական վախերը, խնդրում եմ լսեք ուշադիր, գործս կկործնեմ, այս կկատարվի, գործն էլ է օքեյ, տունն էլ է օքեյ, մորգեջն էլ է օքեյ, ամեն ինչ օքեյ է, ամեն ինչ օքեյ է, բայց չգիտես ինչի, ամեն առավոտ ինքը վախ ունի, վախ ունի, վախ ունի։ Գիտեք ինչու էր Հոբը վախենում իր երեխաների համար։ Ինչու էր Հոբը վախենում իր երեխաների համար։ Ինչու Հոբը իր համար չէր վախենում։ Ինչու Հոբը չասեց, ես միշտ մտածում էի, որ իմ գլխին մի բան կպատահի։ Ինչի, երբ երեխաներին կորցրեց, Հոբը ասեց, այս սրանից վախենում էի։ Գիտեք ինչի, որովհետև Հոբի երեխեքը չէին ապաշխարում։ Հոբի երեխեքը գինեմոլ էին։ Հոբի երեխեքը որկրամոլ էին, Հոբի երեխեքը, ինչպես անգրենեն են ասում, գլատն, գլատն, այսինքն մսակեր, մսակեր, նրանք մսակեր էին։ Հոբը գիտեր իր երեխակի վիճակը, դրա համար ընդհանրապես զոհ էր բերում, կարծում էր, թե զոհով պիտի ծածկվի։ Մենք հաճախ տեսնում ենք մեր անպաշխարներին ու նրանց վրա կանչում ենք զոհի արյուն, զոհի արյուն, փառավոր է դա, բայց լսեք, եթե չապաշխարի, զոհի արյունը չի փրկի, որովհետև Աստծո խոսքն ասում է, այն երկիրը, որ իր վրա եկած բազում անձրևներից հետո կտա փուշ եւ տատասկ, այլ բանի պիտանի չի, ապա միայն քանդվելու։
Եթե Աստծո որդին Հիսուս Քրիստոսին ընդունելուց հետո էլ մեր կյանքը չփոխվի, այլևս մեզ համար ուրիշ փոփոխություն լինել չի կարող։ Հիմա եկել է հավատքը, եկել է, ուրախ եք, որ ինքը եկել է։ Ուրեմն առաջի բանը ինքը որ ուզում է, որ մենք դուրս գանք այն ինչի մեջ, որ կայինք։ Զարմանալի է, հավատքի մարդկանց համար վախ չկա։ Սենը չեմ ասում իմ անձի պարծանքի համար, ասում եմ հավատքին մեծարելու համար։ Առնում էի ամիսը 2000 ռուբլի, ովքեր հիշում են սովետական ժամանակի 2000 ռուբլին, փող եմ ասե, հավատքի գալուց հետո փողս դարձավ 120 ռուբլի, 120 ռուբլի, են էլ գիտեք ինչ աշխատանք եմ անում, չարաչար աշխատանք, չարաչար, մինչև ծունկերս ջուրի մեջ, կանգնած շախտի մեջ, ավազ եմ իջեցնում, որպիսի այդ ավազը էլևետրներով բարձանա վերևը, որ պատեր շինեն սեմենթից։ Եվ ինձ վճարում են 120 ռուբլի։ Մի օր չեմ հիշում, որ մտքովս անցներ, կկորեմ ես, կկորիմ տունը, կկորեն իմ երեխեքը։ Իհարկե 120 ռուբլով չէի կարող հասցնեմ։ Խնդրեցի, ասեցի, խնդրում եմ ձեզ, մի քիչ ավելացրեք, էլի, ասին չենք կարող։ Գնացի կողքի գործարան, բայց Աստված իմ վկան է, որ եվ ես այս վկայությունը չեմ տալի իմ անձը մեծարելու համար, այլ տալիս եմ հավատքին մեծարելու համար, որովհետև մինչև հավատքը ես ունեի 2000 ռուբլի, ես ունեի շատ պարապորեր, բայց հիմա երբ հավատքը եկավ, լցվել եմ աշխատանքի, կործրել եմ շատ մեծ վաստակ, բայց միջումս մի բան է փոխվել, այդ խունացած շախտի մեջ, որի մեջ կանգնած ես ջուրը մինչև ծունկերս, դրսից մարդիկ լսում էին իմ երգը, դրսից մարդիկ լսում էին իմ երգը, մինչև հավատքի գալը ես պարկած էի բազմոցի վրա, երեսը շուրտված դեպի պատին և միայն մահվան ողբ էի անում, բայց հավատքի գալուց հետո շատ բաներ ձեռքիցս առնվեց, բայց մի շատ մեծ բան ինձ տրվեց, հավատքը եկավ, մեռած հոգիս կենթանացավ, խունացած սիրտս բժշկվեց, հավատքը եկավ, սրտիս կուրությունից ինձ բժշկեց։ Հիմա ես երգում եմ, գնացի կողքի գործարան, էսի իտակ պիտի աշխատեմ, վճարում են 350 ռուբլի, բավական գումար է, բայց էսի իտակ պիտի աշխատեմ, հատուկ ձեռնոցներ պիտի հագնեմ, որ երբ հանկարծ սոսինձների հետ, գլուների հետ գործունենք, թունավոր գլուներ, եթե հանկարծ այդ ձեռնոցի այդ գլավզ, որ դնում եմ, ռեզինե գլավզներ, այդ գլավզի ծայրը եսպես կտրվի, այդ սոսինձը, այդ գլուն կսվի, կաշիս եսպես կպոգվի դուրս կգա։ Այդպիսի թունավոր էսին, եթե մի վարկյան կանգնի, մենք շնչահեղծ կլինենք։ Ստանում եմ 350 ռուբլի, կանգնած եմ այդտեղ, կողքից կանգնած են կողքի գյուղից երկու առհավոր անթեիստ անձնավորություններ, ահավոր, ամբողջ օրը նայում են իմ վրա ու մի բան են մանգալի, գիտեն ով եմ ես եղել, ասում են մարդն էլ չվայմի, իրեն շնորք տան, իրեն փող տան, մարդը չվայմի ապրի, մարդը կա էստեղ ես չարաչար աշխատանք անի, բայց նրանք չգիտեն իմ ներսը, երբ նա սկսում է ներսումս քայլել, գիտեք ինչ է կատարվում, արցունքները սկսում է իմ վազել, հիմա ես չեմ ուզում ես անհավատները տեսնեն, որտև սրանք չեն հասկանում ինչով եմ ես անցնում, սրանք որ տեսնեն, պետք է ասեն, ահա տես երևի փոշմանել է, բայց երևի էթալու տեղ չունի, ես էսպես ձերքս էսպես էի անում սելներ, ու փորձում էի իբր գործ եմ անում, որ սրանք չտեսնեն իմ արցունքները, բայց իմ ներսը դրախտ էր, հավատքը եւ եկավ, ես նրան ասեցի, եթե ավելի դժվար տեղ կա, տար ինձ, բայց կյանքիցս չբացակայես, հավատքը երբ որ եկել է, հավատքը երբ որ եկել է, հավատքը երբ որ եկել է, փոփոխություն չի կատարվել կյանքումդ։ Հա՞։
Ամեն օր զգում եմ մի անպատմելի խաղաղություն։ Անպատմելի խաղաղություն։ Ոչ թե որովհետև տանս վարձ ունեմ։ Տուն ենք վարձում։ Մինիմումով ապրում ենք։ Մինիմումով։ Մարդիկ մաքսիմումով ապրում են, ասում են, չեմ հասացնում։ Պարսկա հայերի ասած։ Չեմ հասացնում։ 4 հատ տուն ունի։ 7 հատ ավտո։ Չի հասացնում։ Չի կարող կիրակի գա, որտեվ չի հասացնի։ Կիրակի որ գա, չի հասացնի։ Ոչ մեկի չեմ կպչում։ Ես ուզում եմ խառնեմ ձեր ներսը։ Իմ միտքն է խառնեմ։ Ինչպես Պողոսն է ասում, որ ես ձեզ նշանեցի մաքուր կույսի պես հանելու մի փեսայի առաջ, եւ նախանձավոր եմ, որ ձեզ կույս կանգնեցնեմ նրա առաջ։ Իմ պարտականությունն է ինքս կույս լինեմ հոգու մեջ եւ կույս կանգնեցնեմ ձեզ նրա առաջ։ Դրա համար ամբողջ խոսքը։ Քո բիզնեսներին չեմ նախանձում։ Ունեցիր, օրտնվիր, թող կրկնակին լինի, բայց եթե դու չորացել ես, հասկացիր մի բան, սերմը սխալ տեղ են գել, սերմը սխալ տեղ են գել։ Այսօր եթե մենք ուշադրություն դարձնենք, գիտեք, այդ ծառայության վերջում մենք ինչեր կարող ենք մեր կյանքում փոխենք։ Մենք կարող ենք կարծրացած երկիրը խոսքի սուրով փխրեցնենք։ Մենք կարող ենք այն ապարաժը, որի վրա միշտ ընկնում է իմ սերմը եւ արագ աճում է, բայց հետո քանի որ արմատ չունի, չորանում է։ Երեմիայի մեջն ասում է, արդյոք իմ խոսքը մուրճի պես չէ, որ կոտրում է ապարաժը։ Քանի՞ստ եք հավատում, որ Սուրբ Հոգին ունի կրակ։ Եվ ի՞նչ է նա ուզում այդ կրակով անի։ Ինչ են ուզում այդ կրակով անի։ Շատեր ասում են կրակ, այսպես են անում։ Կրակ, ու պետք է ինգնի։ Դեմ չեմ։ Դեմ չեմ, երբ որ մի բանից չեմ հասկանում, չեմ քննադատում։ Բայց երբ որ ասում եմ փու կրակ, ու դու ընկնում ես, ելնում ես ու կյանքում ընդ բան չի փոխվում, այդ ի՞նչ կրակ է։ Ախր որովհետև իրական կրակը գիտեք ինչ է ուզում անի։ Փուշը վառի, տատաշկը վառի։ Ուզում է մաքրի երկիրը։ Գիտեք, ես հիշում եմ մեր գյուղում ամեն տարի ծորենի հունցքը անելուց հետո աշնան վերջում կրակի էին տալիս այդ արտերը, որպեսզի այդ մնացածը այրվի, որ հողը մաքրվի, հողը մաքրվի։ Թույլ տուր, թող Սուրբ Հոգու կրակը վառի։ Ես անցյալում վախենում էի, հանկարծ քաղցկեղով չվանդանամ, հանկարծ դիպրեսիայի տակ չընկնեմ, հանկարծ շնշումս չբարձանա ու գնամ կոմայի մեջ, հանկարծ գործից ինձ չանեն։ Ես եկա այստեղ, Աստծո շնորհքով մտա մի օֆիսի մեջ, որ իմ նման մարդը այդ օֆիսում անելու բան չունի։ Four Square Missions International, անգլերեն գիտեմ good morning, մեկ էլ good night։ Մտել եմ ամերիկյան օֆիսի մեջ, վճարում են $1,800 եւ նաեւ ինձ տվել են տուն ապրելու։ Հանկարծ 6 տարի հետո կանչում են ինձ ու ասում են, որ գիտես ինչ, քո ժամանակը expire եղավ։ Հիմա պետք է գնաս քո կյանքին։ Արդեն բավական անգլերեն գիտես, արդեն բավական էստեղի կուլտուրային սովորել ես, գնա ինքնուրույն ապրի։ Ինչ պիտի անեմ ես։ Այն մարդու նման մուրալ ամաչում եմ։ Փոսփորել էլ չգիտեմ, մեջքս դիսկ ունի։ Ինչ անեմ։ Բայց ոչ մի անգամ հավատքի վրա կասկած չունեցա։ Հավատքը մեզ Հայաստանում պահել է ծայր աստիճան նեղ վիճակներից, եւ այս երկրի մեջ էլ կպահի։ Երբ ես մարդիկային հայտնեցի, որ ես ուզում եմ մնամ այստեղ, մարդիկ ասին, դու այստեղ կկորես։ Ասի, եթե լսեք, եթե ես Հայաստանում չեմ կորել, այստեղ էլ չեմ կորի, որովհետեւ թե Հայաստանում, թե այստեղ իմ հավատքի անունը Հիսուս Քրիստոս է։ Նա է իմ հավատքը, նա է իմ հույսը։ Ես նրան եմ ապավինած։ Ասա, ես նրան եմ ապավինած։ Լսիր, նա իրեն ապավինողներին այսպես է ասում. Քեզ երբեք չեմ թողի։ Քեզ երեսից ես չեմ ձգի։
Մի վախեցի, չեմ թողի։ Գիտեք, ինչու է նա բերում հաճախ դժվարություններ։ Նա դժվարությունները չի բերում, որովհետև ուզում է մեզ տանջի։ Նա դժվարությունները բերում է, որովհետև ուզում է այդ դժվարության մեջ ինքը գա։ Եվ ես իրեն մի նոր հասակով ճանաչեմ, մի նոր մեծությամբ ճանաչեմ։ Նա ուզում է, որ ինքը գա, եւ ես փառքից դեպի փառք գնամ։ Նա դրա համար է, նա դրա համար է բերում նեղություն։ Փարամոնը վերցրեց սառային տարավ, Աբրամը չոքերը ծեծեց, գլուխը ծեծեց, վայ ես ինչ արի, վայ ես ինչ արի, վայ ես ինչ արի, իմ բերանով իմ կնգան տվի ուրիշին, ես ինչ արի։ Մյուս օրը տեսավ Փարամոնը դողալով բերեց սառային։ Դու ով ես, ոչ թե ես ով եմ, ես քո նման մարդ եմ, ինչ աստու ես սառայում, բոլոր հոգիների, բոլոր տեսանելիների, բոլոր անտեսանելիների, բոլոր ստեղծվածների աստուն եմ ծառայում։ Okay, բանջի ինձի նախորոք չասիր, ինչի ասիր ես իմ քուրնա, ինչի ինձի խապեցիր այ մարդ, քիչ էր մնում փորձանգար գլխիս, որովհետև դրանից մի օր առաջ Աստված հայտնվեց Փարավոնին եւ ասեց. Կենթանի լինանլի կողմանե դու մեռացի պես ես, եթե այդ կնոջը չդարձնես իր ամուսնուն, տունդ կքանդեմ։ Լսեք, Աբրահամին այս բարիկանողը ապրում է քո մեջ եւ նա ուսում է այս նույն բարիկը քեզանի։ Քեզ թվում է ինչու են գրված պատմությունները գրքում։ Գրված են նրանց եղավորինակ, մեզ մնաց խրատ։ Նրանց եղավորինակ, մեզ մնաց խրատ։ Պետք չէ Սամսոնի օրինակից վերցնենք, որտեղ Սամսոնի օրինակից խրատվելու բան չունենք։ Պետք չէ Սողոմոնի կյանքի վերջի օրերի կատարված օրինակից օրինակ վերցնենք, որովհետեւ նրանից սովորելու խրատ չունենք, թեպետ սկզբներում շատ բաներ ունենք սովորելու։ Պետք չէ Ջերոբովամի օրինակից վերցնենք, երբ որ վախեցավ, որ ժողովուրդը կգնա Երուսաղեմ, հետո սրտները կհարի Հերոբովամին, կգան ինձի կսպանեն։ Լսիր, ով քեզ ասեց, որ լինելու ես թագավոր? Ահիջան, հա, Ահիջային ով էր ասել? Տերը, Տերն է քեզ արել թագավոր, դու վախենալու բան չունես։ Ամեն, Տերը, որ ինձ կանչել է, իմ կողքին է։ Տերը, որ ինձ կանչել է, Տերը ինչ ասեց Հակոբին։ Հակոբը 13 տարի հայտնություն չուներ։ 13 տարի հայտնություն չուներ։ 13 տարի Հակոբը աղոթում էր, Տեր ինչի սպանեցիր Հովսեփին։ Ինչի չպահեցիր, որ գազանները չուտեն Հովսեփին, Տեր։ Ինչու, Տեր, ինչու։ Այստեղ կան մարդիկ, որ տարիներ հնչում է այդ ձայնը, ինչու, ինչու։ Լսիր, սիրում ես տիրոջը, ես ասի, սիրում ես տիրոջը, տիրոջը սիրողների համար ամեն բան բարիին գործակից է լինում։ Վերջապես 13 երկար տարիներ հետո նա նորից լսեց այդ անուշ ձայնը։ Ջեյքոբ, Ջեյքոբ, ի՞նչ Եգիպտոս, ես քո հետ գալիս եմ, ես քո հետ գալիս եմ, բայց ես մտածում էի դու ինձ մոռացել ես, բայց ես մտածում էի դու ինձ թողել ես, եթե Աստված ասեր ուր է Հովսեփը, Հակոբը կխառներ Աստծո ծրագիրը։ Կա կյանքում այդ բաներ, որ Աստված քեզ չի հայտնում, որովհետև դու կխառնես Աստծո ծրագիրը, ես կխառնեմ Աստծո ծրագիրը։ Մենք չենք սպասի 13 տարի, Դավիթը չի սպասի 13 տարի, գիտեք, թեպետ եւ Աստված ասել էր Դավիթին, որ դու ես թագավորը, համոզված եղիր, ես քեզ դնելու եմ Իսրայելի վրա թագավոր, Սավուղի տունը ես հեռացնելու եմ։ Ամենավերջում, երբ որ արդեն 12 տարին լրացել էր, չէ, 11 տարին էր լրացել ու մի քանի ամիս, այսինքն շատ մոտ էր, որ Աստված իր խոստումը կատարի։ Կողքինի տասա, քեզ համար շատ մոտ է այն խոստումը, որ Տերը քեզ խոստացել է, որ ինքը կատարի այն քեզ համար։ Գիտեք ինչ, հաճախ երբ գալիս է այդ խոստումի պահը, մենք ինչ ենք անում, մենք վհատվում ենք։ Օրինակ 21 օր Դանիելը, որ սովոր է միշտ Աստծո պատասխան ստանա, 21 օր պատասխան չկա, բայց նա շարունակում է։
Նա շարնակում է. 21-րդ օրա վերջում, երբ պիտի սկսվի 22-րդ օրը, Գաբրիել հրեշտակը եկավ. Հրեշտակապետը եկավ. Մի վախեցիր, երկարացրու քո աղոթքը. Գիտես, հավատքը գործ է ուզում, եւ այդ գործերից մեկը ինչն է? Անդադար աղոթք արեք. Անդադար մի աշխատեք մարդիկ, անդադար ձեզի մի մորթեք. Այդքան մի չարչարվե, կհասնի։ Քիչ ունեցողինը չի պակասի, շատ ունեցողինը չի ավելանա, ինքը կհասցնի, կհասցնի ինքը, մի ասա չի հասնում, չի հասնում, անհավատություն մի ասա, հավատքը եկել է, հավատքը սրտիդ մեջ է, եւ երբ որ հավատք արդեն պիտի Դավիթի համար խոստումը կատարեր, հանկարծ մի հատ դիվական միտք եկավ Դավիթի մեջ, գիտեք էդի որն էր, եկա մի օր Սավուղ ինձի սպանելու է, ավել լավ ելնեմ, գնամ Գյաթ, գնամ Լաքիշի մոտ, դա եղավ Դևի միտքը, մին թունիր Դևի միտքը, երբ որ Հովսեպ իր վերջի փորձ արեց, են որ գիներ մատություն փարավոնին, դրա ձեռով էլ լուր ուղարկեց, որ ազատություն լինի իր համար, չի եղավ, գրված է, որ դրանից անցավ 2 ամբողջ տարի. Աստված ունի իր ժամանակը. Իմը քո անելիքը գիտես որն է, հավատքի քայլերի համեմատ քայլ վերցնել. Աբրամ դուրս արի, դուրս եկավ, Մովսեսն էլ այդպես դուրս եկավ. Լսեք, մենք որ դուրս ենք եկել, ինչ ենք փնտրում, ինչ ենք փնտրում, հովիվներ կան, որ հարթակից քարոզում են, դուք դուրս եք եկել, որ ջետ օթանավ ունենաք, եթե չունեցաք, դուք ինչ հավատացալ եք, դուք դուրս եք եկել, որ քարոշության ընթացքում մարդիկ իրանց տեղից ելնեն, բերեն փողերը, թափեն ձեր ոտքերի տակ, ու դուք այդ փողերի վրայով վազեք առաջ ու հետ, առաջ ու հետ. Էսի հավատք չի, էսի դիվահարվածություն է, էս մարդիկ, ես առանց վախենալու ասում եմ, դիվահարված են, էս մարդկանց մեջ Տիրոջ հոգին չի գործում, այս աշխարհի ագահության հոգին է գործում այսպիսի ծառայողների մեջ, որտեվ հավատքը, որ ինձ հանել է, գիտեք ինձ ուր է ուզում տանի, ուզում է տանի մինչև զերո, որպիսի զերոից տանի մինչև վերև. Հիսուսը նստած էր վերևում, Աստված ասեց պիտի իջնես վարի կողմերը. Ինչքան վար, մինչև զերոյական աստիճան որդիս. Դու խոնարվի մինչև զերոյական աստիճան, ես քեզ կբարձրացնեմ մինչև ամենաբարձր աստիճանը. Գրված է Աստծուն հավասար լինելով, մեծ բան չհամարեց Աստծուն հավասար լինելը, հափշտակություն չհամարեց Աստծուն հավասար լինելը, իր անձը ունայնացրեց, մարդու նմանությամբ հայտնվեց, ծառայի կերպարանքով եւ մահացավ մահով եւ այն էլ խաչի մահով, արժան էր նա այս մահի, արժան էր նա այսպես նսեմանալու, բայց նա ինչ արեց, նա իր անձի վրա այդ վճիրը կայացրեց, նա խոնարվեց, եւ շարունակություն կա, դրա համար էլ Աստված նրան ինչքան բարձացրեց, խիստ բարձացրեց, խիստ բարձացրեց, կողքինի տաս Աստված պատրաստ է քեզ խիստ բարձացնի, բայց մինչև բարձրանալը խոնարվել է պետք, խոնարվելը հեշտ չի, խոնարվելը հաճելի չի, բայց խոնարվելը փառավոր է, Պողոսն ասում է, խոնարվեցինք մենք առաքյալներիս Աստված արենայի մեջ դատապարտվածների պես է արել կարծում եմ, մենք խաղ եղանք է, խայտառակ եղանք հրեշտակներին եւ աշխարին, մարդկանց ոտերի տակ ջնջոցի պես եղանք, քանիստ եք հավատում, որ Աստված Պողոսին հիմա բարձրացրել է, Պետրոսին հիմա բարձրացրել է, Տերը բարձրացնում է խոնարներին, Տերը բարձրացնում է խոնարներին, եթե ունես հավատք, գործ ունեցիր խոնարություն, հավատարմորեն խոնարություն,
Ոչ թե խոնարհություն մինչև այնքան, որ այլևս մտածես էլես անելու բան չունեմ։ Էլ Աստված իմ կյանքում բան չի անի։ Ես հիմա վեր կկենամ եւ ինքս իմ խորհուրդները եւ իմ անելիքները կորոշեմ։